Հայաստանում դեմարդեմ եմ։ Այս ու հետ ես հանդես կգամ դեմարդեմ հաղորդաշարում, հիշում եք վերջին հաղորդումները եթերեր հեռարձակվում պրես Երևան հաղորդաշար, սակայն այս ու հետ մենք իմ գործընկեր Մարիան Ափեփանյանի հետ կփոխենք մեր տեղերը, ես կվարեմ դեմարդեմ հաղորդաշար, իսկ Մարիան Ափեփանյանը Երևան հաղորդումը։ Բարի երեկո, այսօր իմ հյուրն է Armenia Բժշկական Կենտրոնի, Հանրապետական Բժշկական Կենտրոնի Ուրոլոգիական Բաժանմունքի բժիշկ Մհեր Ջավախյանը։ Բարի երեկո, բժիշկ, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Մի փոքր պատմեք ձեր մասին, քանի որ ալավերծնից մի մասը գուցե ճանաչում է ձեզ, մի մասը չի ճանաչում, մի փոքր ներկայացրեք ձեզ։ Ծնվել եմ 1983 թվականին Ալավերդի քաղաքում, ավարտել եմ Ալավերդու Թիվ 2 միջնակարգ դպրոցը, Հովհաննես Թումանյանի անվան, այնուհետև 2000 թվականին ընդունվել եմ Երևանի Հայբույսական համալսարանի բժշկական ֆակուլտետը, մեկ տարի սովորելուց հետո զորակոչվել եմ ազգային բանակ, ծառայել եմ որպես կապավոր, այնուհետև ուսումը շարունակելուց հետո 2008 թվականին ընդունվել եմ ազգային առողջապահության ինստիտուտ և կլինիկական օրդինատուրա եմ անցել ուրոլոգիա մասնագիտությամբ Armenia Հանրապետական Բժշկական Կենտրոնի ուրոլոգիական կլինիկայում։ Կլինիկական օրդինատուրան ավարտելուց հետո անմիջապես առաջարկ եմ ստացել աշխատելու այդ հիվանդանոցում։ 2008 թվականից հանդիսանում եմ Հայկական ուրոլոգիական ասոցիացիայի անդամ, 2009-ից Եվրոպական ուրոլոգիական ասոցիացիայի անդամ, 2011 թվականից հանդիսանում եմ Ռուսական տղամարդու առողջության ասոցիացիայի անդամ, այդքանի երևի։ Եվ շարունակում եք աշխատել, եւ շարունակում եմ աշխատել, նաեւ դասավանդում եմ, այո։ Նաեւ դասավանդում եք։ Մի փոքր հարց եւ անցնենք մեր հիմնական թեմանը, ինչով էր պայմանված հենց այս մասնագիտության ընտրությունը։ Մասնագիտության ընտրությունը կարելի ասել շատ պատահական է ստացվել 4 կուրսում, երբ որ անցնում եմ ուրոլոգիա առարկան։ Կուրսի վերջում ինձ դասավանդող դասախոսի կողմից առաջարկ ստացա դառնալ ուրոլոգ, նաև մեկ շաբաթ ժամանակ տրվեց մտածելու, մտածելուց հետո առաջարկը ընդունեցի և 4 կուրսից սկսած արդեն հաճախում էի ուրոլոգիական բաժանմունք, մասնակցում էի վիրատություններին, նայելու տեսքով չէի լվացվում, այդպես և մտա այդ աշխարհ։ Բժիշկ, հավանաբար կան հեռուստատեսողների մեջ գուցե դրանք հիմնականում երիտասարդներ են, որոնք խնդիրներ չեն ունեցել և չգիտեն, թե ուրոլոգիական հիվանդությունները դրանք որ հիվանդություններ են, որ հիվանդություններ են համարվում ուրոլոգիական։ Ուրոլոգիան ուսումնասիրում է տղամարդու միզասեռական համակարգը և կնոջ միզային համակարգը։ Դրանք են երիկամների հետ կապված հիվանդությունները, միզապարկի, շագանակագեղձի, միզուկի, ամորձիների, այդքան։ Հասկանալ եմ։ Եթե ուշադիր հետևում ենք լրատվամիջոցներով տարբեր ոլորտների բժիշկ մասնագետների և գիտնականների հայտարարությունների խոսքերին, ապա ստացվում է այնպես, որ տարբեր ոլորտների ներկայացուցիչներ հայտարարում են, թե 20-րդ դարի վերջը, 21-րդ դարը, ասենք, սրտանոթային հիվանդությունների դար է, 21-րդ դարը ուռուցքային հիվանդությունների դար է, արդյոք 21-րդ դարը ուրոլոգիական հիվանդությունների դար է։ Դժվար է այդպես ասել, որ 21-րդ դարը դա ուրոլոգիական հիվանդությունների դար է, բայց մի ստատիստիկա կարող եմ ասել, որ տղամարդկանց մահացությունները, մահացության դեպքերը թոքերի քաղցկեղից հետո 2-րդը դա շագանակագեղձի քաղցկեղն է, այսինքն ուրոլոգիական խնդիրները նաև առաջատար են այդ հարցում։ Շագանակագեղձի այդ հիվանդությունը դա դատապարտվածություն է, թե դա բուժման այլ տարբերակներ էլ գոյություն ունեն։ Բուժման տարբերակները երկուսն են։ Նախ պետք է հասկանալ խնդիրը ինչպիսին է, ուռուցքը բարուրակ է, թե չարուրակ։ Ամբողջ աշխարհում, Եվրոպայում, Ամերիկայում, Միացյալ Նահանգներում 50 տարեկանից սկսած բոլոր տղամարդիկ պարտադիր հանձնում են մի հետազոտություն, անալիզ, որը կոչվում է PSA։ Ավելին ասեմ, եվրոպական երկրներում, եթե տղամարդը չի ունենում PSA-ի ցուցանիշ վրոսշած, նրան աշխատանքի չեն ընդունում։ նաև Ջորջ Բուշ կրտսերը իր
ինտերվյուներից մեկում լրագրողի հարցին հետևյալ ձև էր պատասխանել, որ ես միայն հաստատ կարող եմ ասել իմ PSA-ի ցուցանիշի մասին, այսինքն ինչ որ պատերազմական հարցի շուրջ հստակ պատասխան էին ակնկալել, ինքը այդպես էր պատասխանել։ Դա նշանակում է, խնդիրը այդքան կարևոր է եւ պարտադիր պետք է հետադրություն անցնել։ Մեր խնդիրը հետեւյալն է՝ պրոպագանդել, որպեսզի տղամարդիկ 50 տարեկանից սկսած այդ հետազոտությունը կատարեն, իսկ վերջինս թույլ կտա կանխարգելելու շականակագեղձի քաղցկեղը կամ շուտ ախտորոշելու։ Իսկ դա ինչ է իրենից ենթադրում այդ ուսումնասիրությունը, հետազոտությունը, դրանք բարդ հետազոտություն են, ոչ թանկ հետազոտություններ են։ Ոչ, ինքը թանկ հետազոտություն չի, ընդհանրը երեկային արյուն է վերցում 5 միլիլիտր եւ կատարվում է հետազոտությունը, տևում է մոտավորապես 2-3 ժամ, 2-3 ժամից հետո անալիզի պատասխանը լինում է։ Նորմալում ցանիշը 4 նանոգրամ միլիլիտրն է։ Եթե նորմայի սահմաններում մենք ստանում տիվը, տղամարդուն վերցնում ենք հսկողության 1-2 տարի հետո նորից հետազոտությունը կրկնվում է, որովհետև PSA-ի աճի ցուցանիշը նաև նշանակություն ունի, թե 1 տարվա ընթացքում տիվը ինչքանով աճեց կամ շականակագեղձի չափերի հետ կապված տիվը ինչքանով աճեց, դա էլ կանխատեսման մեթոդ է, միջոց է։ Միշտ իսկ միշտ է, որ ասենք այդ մի զարցակցությունը կապված է լինում շականակագեղձի հիվանդությամբ, չկան այլ հիվանդություններ, որ ուղեկցվում է։ Կան, ավելի 7000 տարիքի տղամարդկանց այդ մի զարցակման խանգարումները հիմնականում բնորոշ են, տղամարդկանց մոտ այդ խանգարումը հիմնականում բնորոշ են միզային համակարգի բորբոքային հիվանդությունները, ուրետրիտները, սեռավարակ ինֆեկցիաները։ Եթե 7000 տարիքում են հանդիպում այդ կանգատները, ավելի շատ մենք փորձում ենք բացառել ինֆեկցիոն բնույթի խնդիրները, քան թե ուռուցքային։ Իսկ եթե երեխաների շրջանում է դա, երեխաների մոտ է։ Երեխաների մոտ երկու պատճառ կարա լինի՝ մեկը ինֆեկցիոն բնույթի եւ երկրորդը նեյրոգեն, որովհետեւ այնպիսի խանգարումներ կարող են լինել, որոնք բերեն նեյրոգեն խանգարման մի զարցակման և արտահայտեն գիշերամիզությունով եւ այլն։ Բժիշկ Ջավախյան, արդյոք մարդու կենսակերպը կարող է առաջացնել շականակագեղձի հիվանդություն։ Եթե դրանք մարդը քիչ է շարժում, մարդը, չգիտեմ, ինչ որ այնպեսի աշխատանք է անում, որ անընդհատ մի դիրքում է եւ դա կարող է ազդեցություն ունենալ, հնարավոր է նման բան։ Այդպիսի ստատիստիկ տվյալներ չկան, որպես ես հստակ ինչ որ եզրակացության կամ եւ ինչ որ խորհրդամ, նստակյաց կյանքին ավելի շատ բնորոշ են ուրոլոգիական այլ խնդիրներ, որը դամիզակային հիվանդությունն է եւ այլն։ Նստակյաց կյանքը շականակագեղձի քաղցկեղի հարցում այդքան էլ որոշիչ չէ։ Եթե փորձենք ասենք խորհուրդ տալ հեռուստադիտողին, ի՞նչ խորհուրդ կտաք, հատկապես 40-ից 50-ից բարձր տարիքի տղամարդկանց։ Ես արդեն նշեցի, խորհուրդ կտամ ուղղակի քնել չորանկողնու, ակտիվ սեռական կյանք ունենալ եւ որպես պրոֆիլակտիկա դա դդմի սերմերն են, ոչ դեղորայքային, իհարկե։ Իսկ դեղորայքային այլ խորհուրդներ բնականաբար կան։ Իսկ բարբերաբար բուժի զննում անցնելը։ Իհարկե, բարբերաբար բուժի զննում անցնելը կարելի ասել պարտադիր պայման է, եթե ոչ 6 ամիսը մեկ, ապա գոնե տարին մեկ անգամ, փակ աստծո, հիմա ապահովագրական ընկերություններ են խուժում դեպի առողջապահական համակարգ եւ ինստումը կարելի ավելի հաճախ կազմակերպել եւ չխուսափել բժշկի գնալուց, անգամ եթե չկան գանգատներ, որովհետեւ ցավոք երբեմն հիվանդությունը սկսվում է առանց ախտանիշների եւ հայտնաբերում ենք այն ստադիայում, երբ որ արդեն կարելի ասել ուշերին։ Բժիշկ, վերցնենք ասենք այն տարբերակը, այն օրինակը, երբ ասենք Ալավերդու նման շրջանային հիվանդոնորից, որտեղ հատուկ ուրոլոգ մասնագետներ չկան, մարդը կասկածներ ունի, այդ դեպքում ում պետք է դիմի, Ալավերդուն, որ բժշկին պետք է դիմի կամ ինչպես պետք է։ Նախ պետք է դիմի իր ընտանեկան բժշկին, իսկ ընտանեկան բժիշկը որոշակի հետազոտություններ կատարելուց հետո պարտավոր է ուղղորդել դեպի նեղ մասնագետ։ Ճիշտ է, փաստը ցավալի է, որ Ալավերդում չկա նեղ մասնագետներ, բայց կարծում եմ դրանում ոչ ոք մեղավոր չեն, նախ մարս կենտրոնը, եթե չեմ սխալվում, ունի ուրոլոգիական բաժանմունք, իսկ մարս կենտրոնը այդքան էլ հեռու չէ Ալավերդուց, այսինքն
անհասանելի չեն ուրոլոգները։ Ավելին ասեմ, պարոն Մարսպետի հետ բանավոր պայմանավորություն ենք ունեցել, որպեսզի պարբերաբար այցեր կազմակերպենք Լորի, այո, և հուսով եմ, որ մոտ ժամանակներում կհաջողվի այդ այցերը կազմակերպել, կարծում եմ մեր ժողովուրդը կշային դրանից։ Իհարկե անունները չտալով, սակայն հետարքիր է իմանալ, իսկ շատերն են գալիս, ասենք Լոռուց, հատկապես մեր տարածաշրջանից, ասենք ձեր կլինիկա, ձեր բաժանմունք։ Այո, տարիների ընթացքում ավելի են շատանում, Ալավերդուց բազմաթիվ հիվանդներ ունեմ։ Իսկ ինչ եք արձանագրում, արդյոք կապված նրա հետ, որ մենք այստեղ չունենք նեղ մասնագետ, ասենք ուշացած հիվանդներ են գալիս, թե այդքան էլ իրավիճակը։ Ցավոք այո, այս ընթացքում գրեթե ինչքան հանդիպել է մեր տարածաշրջանից, կարելի ասել բացի թողի վիճակում են եղել, և նրանց հետ աշխատելը շատ ավելի բարդ է լինում, իրանց համար էլ շատ դժվար լինում, որովհետև եթե վիրատության ենք ենթարկում, ապա հետ վիրատական շրջանը շատ ավելի ծանր են իրենք տանում, կախված նաև, որովհետև հիվանդությունը արդեն առաջացրած է լինում այլ հիվանդություններ, օրինակ շագանակագեղձի ադենոման, նաև եթե ժամանակին չի բուժվում, առաջացնում է միզապարկի ֆունկցիայի խանգարում, այսինքն տվյալ պարագայում ոչ թե գործենք ունենում մեկ օրգանի, մեկ հիվանդության հետ, այլ երկու փոխկապակցված օրգանների եւ հիվանդության։ Այսինքն ինչ է տեղի ունենում միզապարկի հետ ուշանալու դեպքում։ Միզապարկը մկանային օրգան է եւ նորմալ նրա ծավալը 250-ից 300 մլլիլիտր է։ Դուք պատկերացրեք, որ միզապարկից ներքև գտնվող օրգանը մշտապես թույլ չի տալիս, որպեսզի միզարձակման ակտի ժամանակ միզապարկը նորմալ դատարկվի, եւ ամեն միզարձակման ակտի ժամանակ միզապարկին հավելյալ ուժ է պետք, որպեսզի կծկվի մեզը դատարկելու համար։ Իսկ մկանային օրգանը շատ կծկվելով ի վերջո հոգնում է եւ առաջացնում միզապարկի ատոնիա, այսինքն նորմալ չի կծկվում, եւ որի հետևանքով առաջանում են մնացորդային մեզի առկայություն։ Իսկ մի բան է նորմալ միզապարկի պայմաններում հեռացնել շագանակագեղձի ադենոման և հիվանդի բավարար միզի, մի այլ բան, երբ որ արգելքը հեռացնում ես, բայց միզապարկի վիճակը չկծկվել, որպեսի նորից միզարձակման ակտը տեղի ունենա։ Շնորհակալություն բժիշկ, հեռուստատեսողներին հիշեցնեմ, որ մեր հեռախոսահամարներն արդեն հեռուստաէկրաններին են, և ձեզ հետաքրքրող, ձեզ ուզող ցանկացած հարցը կարող եք ուղղել բժիշկ Ջավախյանին։ Վերջին ժամանակներում հեռուստատեսությամբ և լրատվական այլ միջոցներով պարբերաբար խոսում են տղամարդկանց անպտղության ավելացման կամ աճի մասին, այդպես է թե այդպես չէ։ Այո, ճիշտ եք նկատել, վերջին ժամանակահատվածում շատ է քննարկում այդ հարցը, ես ասեմ, միջազգային տվյալներով մեկ տարվա ընթացքում ռեգուլյար սեռական կյանքով ապրող զույգերի մոտ 15%-ի մոտ հեղյություն չի գրանցվում, և նրանցից 5%-ը ի վերջո մենում են ցավոք առանց երեխաների։ Անպտղության պատճառը 50% դեպքերում տղամարդն է, և ցավոք Հայաստանում կա մի մտածելակեր, որ եթե զույգը անպտուղ է, ապա պարտադիր պետք է կնոջը հետազոտել, բուժումներ անցկացնել, թե հեքիմական, թե տարբեր մասնագետների մոտ, և նաև կան դեպքեր, որ բուժման վերջում, երբ որ արդյունք չի լինում, ընդհուպ գնում են մինչև ամուսնալուծման, և հարցը այդքանով ավարտվում է, բայց այնինչ պետք է առաջինը հետազոտել տղամարդուն, որովհետև նախ տղամարդուն հետազոտությունը շատ ավելի հեշտ է, ընդամենը մեկ հետազոտություն կատարելով կարելի է պարզել տղամարդը ունակ է հեղություն առաջացնելու, թե ոչ, իսկ եթե կան խանգարումներ, այդ հետազոտությունը սպերմոգրաման է, եթե կան խանգարումներ, ապա նրա խանգարման աստիճանից կախված արդեն բուժման տակտիկան փոխվում է։ Եվ եթե ասենք փորձենք փոքր վիճակագրություն գոնե ձեր ասենք փորձից, որքան է հասանելի բուժումը, կամ ասենք որքան է արդյունավետ բուժումը այսպես ձևակերպել։ Բուժման հասանելիությունը եւ արդյունավետությունը կախված է թե տղամարդու անպտղության պատճառը որն է։ Անպտղության բազմաթիվ պատճառներ կան, դրանք են բնածին արատները, էնդոկրին խանգարումները, իմունային խանգարումները, միզասեռական համակարգի ինֆեկցիաները, և
ուրոլոգիական մի շարք հիվանդություններ, որոնց թվում են վարիկոցել են, կրիպտորխիզմը եւ այլն։ Կախված պատճառից եւ սպերմատոգենեզի խանգարման աշճանից կախված արդեն բուժման սխեմա ենք մշակում եւ եթե խնդիրը բավականին բարձրացած է, ապա բնականաբար այդ ամենից շատ ավելի դժվար է։ Դա երկարատև process է։ Ընդհանուր ասել երկարատևության մասին մի քիչ հարաբերական է, եթե վերցնենք տղամարդու մոտ առկա է վարիկոցելի հիվանդությունը, դա սերմնալարի երակների վարիկոց լայնացումը, որը բերել է սպերմատոգենեզի խանգարման։ Վիրատություն կատարելուց հետո 3 ամսվա ընթացքում վերականգնվում է։ Իսկ կան հիվանդություններ, որոնց դեպքում ընդհանրապես էյակուլատի մեջ սպերմատոզոիդներ չեն հայտնաբերվում, իսկ այդ պարագայում տղամարդկանց առաջարկում ենք ամորձիների բիոպսիա, եթե հայտնաբերվում են սպերմատոզոիդներ, ապա որոշում ենք, թե որ հատվածում է անանցանելի, եւ կատարում ենք համապատասխան վիրաբուժական միջամտություն։ Պարզ է։ Բժիշկ, ունենք արդեն առաջին հարցերը, այսինքն խորհուրդ հատվության խնդրանք ունեն։ Չգիտեմ որքանով է հնարավոր այսպես ուղի եթերից խորհուրդ հատվություն։ 16 տարեկան տղա երեխա ունեմ, գիշերները միզում է անկողնում, ասում էին տարիքի հետ կանցնի, բայց չի անցնում, ի՞նչ խորհուրդ կտաք։ Խնդիրը տարածված է, հաշվի առնելով, որ մեր կլինիկան նաև սպասարկում է զինակոչային տարիքի պատանիներին, բազմաթիվ այդպիսի պատանիներ կան, որոնք տարապում են այդ խնդրով։ Առաջին հերթին խորհուրդ կտամ հետազոտվել։ Մի քանի հետազոտություններ կան, որոնք թույլ են տալիս բժշկին մտածելու, թե որ ուղղությամբ կարելի է շարժվել։ Գիշերամիզության տարբեր պատճառներ կան։ Կան նյարդային խանգարումներ, ողնաշարի հետ կապված խնդիրներ են լինում, որոնք բերում են գիշերամիզության, եւ նաեւ միզային համակարգի ինֆեկցիաները նույնպես կարող են բերել գիշերամիզության։ Պետք է պատճառը պարզել, որպեսզի կարողանանք գրագետ խորհրդել։ Այսինքն խորհուրդ կտաք, որ դիմի հետազոտության, հետազոտի եւ նշանակ։ Մենք այսօր կարծես թե մի փոքր խախտում ենք գենդերային հավասարությունը եւ անտատ տղամարդկանց հիվանդությունների մասին ենք խոսում եւ առաջին այո եւ առաջի հարցը կանանց հետ կապված, կանանց մոտ եթե կա անմիզապահություն, պատճառն ի՞նչն է կամ ի՞նչ կարելի անել այդ ուղղությամբ։ Հիմնականում կանանց անմիզապահության պատճառը դրանք ծննդաբերություններն են։ Ծննդաբերությունից հետո կանանց մեծ մասի մոտ առաջանում են անմիզապահության խնդիրներ, իսկ դրա բուժման եղանակը միայն վիրահատական է։ Նաև կան դեղորայքներ, որոնք նշանակում են անմիզապահության դեպքում, սակայն դրանք զուտ ամոքիչ բնույթ են կրում։ Արմատական բուժումը վիրահատական է։ Ծննդաբերության հետևանքով միզապարկի վզիկի անկյունը փոխվում է նորմալից, ինչի հետևանքով արդեն սֆինկտերը նորմալ չի կարողանում կցկվել։ Հիմա ի՞նչ կարող է անել այս կինը, ի՞նչ պետք է անի ավելի ճիշտ։ Նորից խորհուրդ եմ տալու հետազոտվի, հստակ պատճառը պարզելուց հետո արդեն խորհուրդ կտամ, կամ կախված թե ինչքանով է հիվանդությունը խորացած։ Եթե փրոշտալուց կամ որևէ ցանցություն բարձրացնելուց հետո մի քանի ինչ որ մեզի կաթիլ է տեսնում, կարծում եմ դեռ կարելի է սպասել։ Իսկ եթե խնդիրը շատ ավելի խորացած է, միանշանակ պետք է վիրահատվի։ Բժիշկ, իսկ ինչպես է ազդում, այսպես ասենք, սեռական մշակույթի դրսևորումները մեր հատկապես ասենք դեռահասների շրջանում, ինչպես դա կարող է ազդեցնել հետագայում նրանց անպատղության վրա։ Ոչ միայն դաստիարակությունը, նաև ծնողների ուշադրությունը այդ հարցում մեծ դեր է խաղում։ Օրինակ իմ սերնդակիցները շատ ավելի հիմա առնչվում են այդ խնդիրների հետ, քան կարծում եմ ավելի մեծահասակները։ Դա ինչ որ պայմանած, մենք այն ցուրտ ու մութ տարիների սերունդ ենք եւ գրեթե բոլորին միայն հետաքրքրում էր հացի խնդիր։ Այնինչ պետք է մանկական հասակից տղա երեխային սկսել հետազոտել։ Հիվանդություն կա, որը կոչվում է կրիպտորխիզմ, այսինքն ամորձիները ամորձապարկում չեն գտնվում։ Իսկ եթե այդ պարագայում 18-18 ամսական հասակը ամորձիները չեն իջացվում ամորձապարկ, ապա ամորձու սպերմատոգեն էպիթելում տեղի ունեն այնպիսի փոփոխություններ, որոնք անվերադարձելի են։ Այսինքն երեխայի ծնվելուց սկսած պետք է մտածել նրա սեռական
հասունացման մասին։ Իսկ դա արդյոք մանկաբույժի խնդիրը չէ, որը պարբերաբար պարտավոր է հետազոտել ուսումնասիրել։ Այո, նաև մանկաբույժի խնդիրն է, ինչու՞ չէ նաև ծնողների։ Ավելի հասուն շրջանում, ասենք դեռահասության շրջանում 14-15 տարեկան, դա հատկապես մեծ քաղաքներում է, մենք գիտենք, որ հիմա այսպես կոչված թեթևաբարո կանանց, նույնիսկ մայրաքաղաքում տարբեր տեղեր կան, որտեղ երիտասարդները, ես ինքս ականատես եմ եղել, թե ինչպես մի դասարանով բանակցում էին այդ թեթևաբարո կնոջ հետ, սեռական ծառայություն մատուցելու համար։ Արդյոք նման կյանքը դեռևս կյանք չմտած այդ սեռական կյանքով ակտիվ ապրելը ազդեցություն չի ունենում հետագա անպատխության վրա։ Իհարկե, ազդեցություն ունի, մոտավորապես 5 օր առաջ ինձ դիմել էր մի պացիենտ 14 տարեկան տղայր, որ ուներ սեռավարակ ինֆեկցիա։ Ձեր ասած նույն օրինակն է։ Իհարկե, եթե նորմալ ժամանակին չբուժվի այդ սեռավարակ ինֆեկցիան, անպայման կազդի նրա պտղաբերության վրա։ Իսկ ուղղակի խորհուրդ կտամ երիտասարդներին ուշադիր լինել։ Ճիշտ է, ամեն ինչ շատ գայթակղի չէ, հիմա ինտերնետը լայն դռներ է բացել երիտասարդության համար և կարծես մի քիչ ավելի արագ են հասունանում։ Ոչինչ չեն կարողանալ, չեն կարող հետ պահել, բայց գոնե պետք է քարոզենք, պրոպագանդենք, որ ուշադիր լինեն այդ հարցերում։ Եթե անգամ այդ տարիքում որոշել են, որ պետք է պարտադիր սեռական կյանքով ապրեն, գոնե պաշտպանվեն։ Շնորհակալություն բժիշկ, հեռուստատեսողներին հիշեցնեմ, որ իմ հյուրն է բժիշկ ուրոլոգ Մհեր Ջավախյանը, մենք խոսում ենք ուրոլոգիական հիվանդությունների խնդիրների հետ կապված թեմաներով և ձեզ հետաքրքրող հարցերը կարող եք ուղղել մեզ, հեռախոսահամարները ձեր էկրաններին են։ Բժիշկ, եթե փորձենք խոսել մի շատ ևս կարևոր խնդրի մասին, որ այսօր կարծես թե համատարած բոլորը առնչություն ունում, դա միզակարային հիվանդությունների մասին է։ Արդյոք այդպես է, թե այդպես չէ, իրականում տարածված է այդ տեսակ հիվանդությունը։ Այո, Հայաստանի Հանրապետությունը համարվում է էնդեմիկ զոնա միզակարային հիվանդության։ Դա ինչ է նշանակում։ Այսինքն տեղին տեղանքին բնորոշ էնդեմիկ հիվանդությունները այդպես են թարգմանվում, տեղանքին բնորոշ, և միզակարային հիվանդությունով տարապող բազմաթիվ հիվանդներ ունենք։ Հիմնական պատճառը մեր սննդակարգն է, խմելու ջուրը։ Նաև միզակարային հիվանդության պատճառ կարող են հանդիսանալ նստակյաց կյանքը, ես հաղորդման սկզբում ասեցի, և քիչ հեղուկների ընդունումը։ Ես ինչքան հարցում եմ կատարում իմ հիվանդների շրջանակներում, ոչ մեկի խմած հեղուկի քանակությունը օրվա ընթացքում 1.5 լիտրը գոնը չի գերազանցում։ Իսկ եթե մենք ուզում ենք հուսափենք միզակարային հիվանդությունից, ապրա գոնե օրեկան պետք է 2.5 լիտր հեղուկներ օգտագործենք, եթե չկան հակացություններ, եթե չկա հիպերտոնիկ հիվանդություն եւ այլն։ Եվ մարդը հիվանդացել է միզակարային հիվանդությամբ, նա ինչպես քիչ առաջ խոսեցինք մնացած հիվանդությունների դեպքում մեր մշակույթն այնպիսին է, որ չենք դիմում բժշկի կամ տարիներով հետաձգում ենք։ Դա նույնպես նշանակություն ունի, թե ինչքան արագ է դիմել կամ ինչքան ժամանակ է դիմել։ Ցավոք, միզակարային հիվանդությունը երբեմն ընդանում է առանց ախտանիշների։ Հիվանդը երիկամներում կարող է ունենալ միզային քարեր, բայց դրա մասին չի իմանում։ Եվ առաջին անգամ քարի մասին իմանա այն դեպքում, երբ որ քարը արդեն հայտնվել է միզազորանի մեջ և առաջացրել է խիստ ցավեր։ Իսկ եթե պրոֆիլակտիկ հետազոտություններ արվեն 6 ամիսը մեկ անգամ, մեկտային մեկ անգամ, ապա կարելի է շատ փոքր չափի քայլը հայտնաբերել և թեկուզ դիետայով, թեկուզ այդ առաթեղուկների ընդունումով այդ քայլը միզային համակարգից էվակուացնել։ Ուշացնելը ինչ բարդություններ կարող է առաջացնել։ Բազմաթիվ բարդություններ կարող է առաջացնել, ընդհուպ մինչև երիկամի կորստի։ Երբեմն, ասենք, ինչ է տեղ ունենում, որ ստիպված է լինում հեռացնել երիկամը։ Քարերը ի վերջո առաջացնում են երիկամից մեզի արտահոսքի խանգարում, այսինքն նորմալ, որ երիկամը պետք է մեզը արտադրվի և միզածրաններով լցվի միզապարկի մեջ, այդ պրոցեսը խանգարվում է աջ կամ ձախ կողմից, և կարող են ընդանալ անախտանիշ կամ ընդամենը հիվանդները կարող են նշել բուծ ցավեր գոտկային շրջանում, և կարող են այդ ցավերը վերագրել ֆիզիկական աշխատանքին և այլն և այլն։ Ժամանակի ընթացքում առաջանում է ներերիկամային բարձր ճնշում, որը սխմում է ներսից երիկամի պարենխիմային, և
տարիների ընթացքում սկսում քայքայել այդ բարեխիման վերածելով պարկի, չգործող պարկի։ Եվ այդ պարագայում ստիպված ենք լինում հեռացնել երիկամը, որպեսզի այլ խնդիրներից խուսափենք։ Իսկ այլ խնդիրները դրանք երկրորդային սիմպտոմատիկ հիպերտոնիկ հիվանդությունն է, երիկամի բորբոքումներն են եւ այլն եւ այլն։ Ես ներողություն խնդրում։ Իսկ քարերի, ասենք, հեռացման ի՞նչ մեթոդներ կան այսօր ժամանակակից, որոնք, ասենք, առավել արդյունավետ են, եթե չեմ սխալվում, տարիներ շարունակ պարզապես վիրահատության միջոցով բացում էր եւ այդտեղից հեռացում էր։ Հիմա ի՞նչ մեթոդներ կան։ Հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետությունը էնդեմիկ զոնա է միջազգային հիվանդության առումով, տարածաշրջանի մասշտաբով բավականին զարգացած է միջազգային հիվանդության բուժումը Հայաստանում եւ բավականին լավ մեթոդներ արդեն կան Հայաստանում միջազգային հիվանդության բուժման նախկինում, երբ որ փոքր քարի համար 5 մմ-անոց քարի համար ստիպված են հիվանդին վիրահատել, այդ քարը հեռացնել, թե վերքը ինչպես կլավանար, Աստված գիտի, թե քանի օր հիվանդը կբարգեր հիվանդանոցում, դա էլ Աստված գիտի, բայց հիմա ընդամենը 40 րոպեի ընթացքում կարելի է այդ քարը փշրել եւ հիվանդը կես ժամից գնում է տուն։ Ձեր կլինիկայում իրականացում են նման աշխատանք։ Այո, մեր կլինիկայում գոյություն ունի ժամանակակից հեռարկարապշերման սարքավորում, որի միջոցով կատարում ենք այդ միջամտությունները, նաև նշեմ, որ միջամտությունը նույնիսկ ցավազերկում չի պահանջում, 40 րոպե ընթացքում հիվանդը առնչվում է այդ սարքի հետ եւ գնում տուն։ Եվ ես նորից ուզում եմ կրկին նույն հարցը տալ։ Արդյոք շատերն են դիմում մեր տարածաշրջանից քարաջարդման համար։ Չէ, ասի շատերը, ինձ թվում է դա մի քանի պատճառ ունի, նախ եւ թե շատերը դեռ չգիտեն, որ ես աշխատում եմ այդ կլինիկայում, կամ եթե գալիս են մի մասը պատահական է իմանում, որ ես այդ կլինիկայում աշխատում, չէ, այդքան շատերը մեր տարածաշրջանից չեն դիմում, այդքան է։ Եվ թե հաշվի առնելով, որ այդ սարքավորումը տարբեր հիվանդանոցներում այլ քաղաքի կա, միգուցե տարածվում են նաև հիվանդանոցներով։ Բժիշկ, իսկ դուք ասացիք, որ նախատեսում եք բնակչության կամ հիվանդների ընդունելություն կատարել, ուսումնասիրել, հետազոտություն իրականացնել, դա երբ կլինի, մեր տարածաշրջանում կլինի, թե ասենք նախատեսում եք դա անել Վանաձորում կամ… Ես շատ կուզեի, որ առաջինը սկսենք Ալավերդի քաղաքից, եւ կարծում եմ այդպես էլ կլինի, պայմանավորությունն էլ այդպեսին։ Մի քանի տեխնիկական հարցեր կան, կարծում եմ հիվանդանոցի վերանորոգումից հետո հիվանդանոցի ղեկավարությունն էլ դեմ չի լինի, որպեսզի այդպեսի այցեր կազմակերպենք, որպեսզի նույնիսկ մեր ժողովրդին կարողանանք օգնել։ Բժիշկ, էլի նորից հարցեր ունենք։ Աղջիկս 12 տարեկան է, բելոկը բարձր է, հա, ճիշտ է գրված, բելոկ։ Հա, հա, սպիտակուց երիմեզի մեջ պատահում է, կայնած վիճակում միզում է, նույնիսկ կեղտոտում, այդ պատճառով պատահում է շապաթով դպրոց չի գնում, ինչպես կարող ենք դիմել ձեզ, հարցը սանահին կայարանից է։ Պատճառը, ես կարծում եմ, բելոկը դա վերաբերվում էր մեզի մեջ սպիտակուցի ավելքանակությանը, մեզի մեջ սպիտակուցի բարձր ցուցանիշը մի քանի պարագայում է լինում, կամ երիկամների ֆունկցիան է դժվար լինում, եւ այն սպիտակուցները, որոնք պետք է հետ չանցնեն երիկամային բարիերը, այդ պարագայում ասնեմ։ Եվ երկրորդը, եթե մեզի մեջ կան լեյկոցիտներ, իսկ լեյկոցիտները դրանք բորբոքման արդյունքում են լինում, լեյկոցիտների քայքայման հետևանքով կարող է լինել կեղծ սպիտամիզություն, եւ հիմա դժվար է ասել, թե պատճառը որն է։ Մի փոքր խնդիրը հետեւյալն է, քանի որ երեխան, աղջիկը 12 տարեկան է, ես ավելի շատ խորհուրդ կտամ իրենք դիմեն մանկական ուրոլոգների, քան մեծահասակների։ Ես ինքս եւ մեր կլինիկան մանկական ուրոլոգիայով չենք զբաղվում, ավելի գրագետ կլինի, որ իրենք դիմեն մանկական ուրոլոգներին։ Որտեղ, Երևանի որ հիվանդանոցներում կան մանկական? Բաբլոյան կենտրոնն ու կենտրոնն է, Բաբլոյանի կենտրոնն է զբաղվում, Արաբ գիրբեշկական կենտրոնն է զբաղվում, կարող են դիմել այդ կլինիկա, եթե դժվար է իրանց դիմել, հաշվի առնելով, որ մեր համակարգացիներին խնդիր չկա, կարող են ինձ հետ կապ հաստատել, ես կուղորթեմ տվյալ մասնագետի մոտ։ Կարծում եմ պատասխանը հստակ էր,
սանային կարանցի այս հարցը ուղարկողին խորհուրդը տրված է արդեն։ Արմենիա կլինիկայում հետազոտվելու համար ինչքան գումար է կերիք, հավանաբար խոսքը ուրոլոգիական հիվանդությունների գծով է։ Նայած որ հիվանդության համար է պետք հետազոտվել, տենց հստակ չեմ կարող ասել ինչքան գումար է պետք։ Ասենք եթե վերցնենք, ասենք մի չինացված գներով, թանկ է, թե թանկ չի, ասենք Հայաստանում մնացած բժշկական ծառայություն։ Ոչ, թանկ չէ, ես կարող եմ ասել, նաև ավելի մատչելի է մեր հիվանդանոցում այդ հետազոտությունները անցնել, թե ընդհանուր որքան գումար կկազմի, ես չեմ կարող տենց հստակ թիվ ասել, կարող եմ մի քանի անալիզ պետք է ավել կատարել կամ պակաս կատարել, չեմ կարող, բայց վստահեցնում եմ, որ հաստատ շատ թանկ չէ և հասանելի է բնակչությանը։ Մանավանդ, որ շատերը հիմա նաև ապահովագրված են և պոլիսներ։ Բրիշկ, մենք խոսեցինք հիվանդությունների մասին, առավելապես ասենք տղամարդկանց հետ կապված։ Արդյոք կա տարբերություն միզակարային հիվանդությունների բուժման տղամարդկանց և կանանց դեպքում։ Ավելի հեշտ, ավելի դժվար է։ Տեխնիկապես մի փոքր շատ ավելի բարդ է տղամարդու մոտ։ Նախ ինչպես կանոն տղամարդիկ այդքան էլ ցավին դիմասկուն չեն, ինչքան որ կանայք։ Ավելի վախեցող են։ Այսպես արդեն որ կանայք ցանդաբերություն են տանում, երևի ի վերուստ նրանք շնորհված են ցավին դիմանալու։ Իսկ կախված քարի տեղակայումից, եթե քարերը տեղակայված են վերին միզուղիներում, այսինքն երիկամներում կամ միզածորաններում, ապա երկուսի մոտ էլ գրեթե նույնն է բարդության աճյան։ Իսկ եթե միզապարկում շատ տղամարդու մոտ մի քիչ շատ ավելի բարդ է, որովհետև տղամարդկանց միզուկը համատած կանանց միզուկի շատ ավելի երկար է և այդ խնդիրները մի փոքր ավելի բարձրացնում են, բայց դա միայն վիրաբուժի բժշկի խնդիրն է, հիվանդի տարբերություն չի կարող ազգալ, չի կարող ասել ես երանիկին լինեի, որ մի քիչ հեշտ տանեի ես միջամտության։ Դա տեխնիկական հարց է և բժիշկն է զբաղում այդ խնդրը։ Իսկ ասենք մի զարձակման այդ խանգարումները, մենք նշեցինք հիմնականում տղամարդկանց պատճառները ինչից էր, արդյոք նույն պատճառները վերաբերում են նաև կանանց։ Ոչ, կանայք շագանակագեղ չունեն և բնականաբար չի կարա նույնը լինի պատճառները կանանց մոտ։ մի զարձակման խանգարումը հիմնականում պայմանված են բորբոքային խնդիրներով։ Ես նոր նշեցի, որ կանանց անատոմիական առանձնահատկությունները այլ են։ Կանանց միզուկը կարճ է, շատ ավելի լայն, քան տղամարդուն է։ Իսկ նաև կանանց միզուկը մոտ է բնական անցքերին, որտեղից ինֆեկցիայի ներթափանցում միզային կողիներ շատ ավելի հեշտ է տեղի ունենում և հիմնականում միզարձակման խանգարումները պայմանված են լինում կամ միզային ինֆեկցիաներով, կամ ուռուցքային հիվանդություններով, չհավրակ ուռուցքային հիվանդություններով միզապարկի։ Բժիշկ, դուք աշխատում եք մայրաքաղաքի ամենահայտնի կլինիկաներից մեկում, հիվանդանոցներից մեկում, ինչպիսին է ասենք բժշկության զարգացածունը, եթե ասենք գիտեմ ակտիվորեն զբաղվում եք, հետաքրքրում եք արտասահմանյան փորձով, ինչպիսին է համարում մեր առողջապահության վիճակը, հատկապես ասենք ստացիոնար բժշկության վիճակը, զարգացածության, սարքավորումների, արդյունավետության, եթե փորձենք համեմատել։ Հաճախ մեր երկրի ղեկավարները նշում են տարածաշրջանային առողջապահական կենտրոն, արդյոք ունենք մենք այդ հեռանկարը, թե սա պարզապես, այսպես ասենք, գավառական պարծենկոծության է նման։ Փառք Աստծո, անընդհատ առիթներ է լինում լինել եվրոպական տարբեր երկրներում և շփվել տեղի մասնագետների հետ, նաև նրանք են այցեր ունենում Հայաստանի Հանրապետություն և այսպես փորձի փոխանակում են կանում։ Մեր գիտելիքների առումով մենք չենք զիջում եվրոպական արտասահմանյան բժիշկներին, ուղղակի մեր թերի կողմը նա է, որ մենք այդքան էլ հագեցած չենք սարքավորումներով։ Եվրոպական երկրներում բանը հասել է նրան, որ բժիշկները արդեն ռոբոտներով են վիրահատում, այսինքն այս սենյակից ես կարող եմ 5 սենյակ ընկում հիվանդին վիրահատել ռոբոտի միջոցով, իսկ Հայաստանը դրանից բավականին հեռու է։ Ոչ թե մենք ի վիճակի չենք այդ ռոբոտները աշխատացնել եւ այլն, այլ դրանք բավականին թանկարժեք գործիքներ են, ինչին մեր պետությունը հիմա պատրաստ չէ։ Ասենք վիրահատական միջոցները մի կողմ, իսկ ասենք բժիշկների գիտելիքները, պատրաստվածությունը, ասենք նույն ուրոլոգիական հիվանդությունների դեպքում ինչպիսին է, ասենք գիտելիքները չեն զիջում եվրոպական մասնագետների գիտելիքներին, ավելին ասեմ,
ես ուրոլոգիական ասպեկտով եմ շեշտում, այլ մասնագիտությունների համար չեմ պատասխանատվություն չեմ կարող գրել այդպիսի հայտարարություններ, այլ մենք շարժվում ենք Եվրոպական ուրոլոգիական ասոցիացիայի թողարկած ուղեցույցներով, այսինքն հիվանդություններին մոտենում ենք այդ նորմերով, ինչպես կվերաբերվեին Գերմանիայում կամ Ֆրանսիայում, նույն ուղեցույցներով ենք շարժվում, այսինքն բուժման տակտիկաները նույնն են։ Ուղղակի սարքավորումների հարցերն են, որ երբեմն թերանում ենք։ Իսկ ասենք ձեր կլինիկայում, ասենք շարունակում են նոր սարքավորումների ձեռքբերման աշխատանքները, ասենք փորձում են, չգիտեմ, գնման միջոցով կամ այդպես ինչպես է կոչվում այն կամաց այդ գումարը վճարման մեթոդներից, չգիտեմ, առողջապահության մեջ գոյություն ունեն նման մեթոդներ։ Նշված լիտոտրիպտերը այդ հեղար քարապշերման սարքավորում վերջերս է գնվել մի 2-3 տարի առաջ, ինքը բավականին թանկարժեք եւ վերջին սերենդի ապարատ է, հաշվի առնելով որ այն կլինիկան, որտեղ ես աշխատում եմ, դա պետական չէ, սեփական հիվանդանոց է, իհարկե սեփական ատերը շահագրգռված է, որպեսզի իր հիվանդանոցում լինեն ժամանակակից սարքավորումներ, բայց դա այդքան էլ արագ անել ինձ թվում է դժվար է։ Բժիշկ, հիմա դուք աշխատում եք մի ժամանակաշրջանում, երբ այսպես ասենք, հին սերունդը, հին ես դաբասական իմաստով չեմ ասում, ասենք մարդիկ, որոնք աշխատանքային մեծ փորձ ունեցող մարդիկ, որոնք երկար տասնամյակներ նաև այդ ոլորտում են աշխատել, ղեկավարել, կազմակերպել եւ հիմա նրանց փոխարինելու գալու նոր երիտասարդ սերունդը, կարծոք այդ սերունդների միմյանց չհասկանալը կամ ասենք հայր եւ որդիներ այդ հակասությունների պատճառով, երբ որ երիտասարդ բժիշկներով դուք չեք ընդունում ասենք տարեց ուրոլոգների, չգիտեմ, բարեբախտաբար այն կլինիկան, որտեղ որ ես եմ աշխատում, չկա այդ հակասությունները, շատ ուրախ եմ դրա համար, ավելին ասեմ, եթե լիներ, ես հիմա այդ կլինիկայում չէի աշխատի։ Ընդհակառակ մեր ավակները մեզ անընդհատ առաջ են ուղարկում, երբեմն իրենք արդեն իրենց հետ պահելով։ Մենք էլ բնականաբար չենք կարող մեր ուսուցիչների սովորեցրածը կամ ամակը ջուրը գցել եւ փորձենք նայենք որպես ավելի ճակատների մեջ տարած մասնագետներ եւ այլն։ Ես հեռուստատողներին կրկին անգամ հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը բժիշկ ուրոլոգ Մհեր Ջավախյանը եւ ձեզ հետաքրքրող հարցերը ուրոլոգիայի հետ կապված կարող եք հղել մեր հյուրին զանգանելով այն հեռախոսահամարները, որ տեսնում եք հեռուստա էկրաններին։ Եվ կրկին հարց ունենք։ Երբ մի փոքր մրսում եմ, հատկապես աշնանը եւ գարանը, ցերեկվա ժամերին ունենում եմ հաճախամ իզություն, բայց գիշերը նորմալ է լինում, չեմ արթնանում։ Դա էլ է կախված շականակագեղձի հետ։ Շատ կարևոր կլիներ, որ հարցողը իր տարիքը գոնե նշեր, ավելի հստակ կարող է։ Այսպես ասենք, եթե 50-ն անց է կամ մինչև 50։ Եթե 50-ն անց է, ապա հնարավոր է արդեն առկա է շականակագեղձի, թե կուզ նոր աճող գոյացություն, ես գոյացություն բառից պետք չի հեռուստադիտողները վախենան, բարոյագոյացությունը վտանգավոր չի եւ մեծ մասամբ հենց բարոյագոյացությունը լինում է։ Եթե տարիքը 50-ից ցածր է, 40-50 ցածր է, հիմնականում քրոնիկական պրոստատիտի դեպքում են լինում այդ կանգատները։ Իսկ ինչ հիվանդություն է պրոստատան, քրոնիկական պրոստատիտը։ Պրոստատական պրոստատիտը դա շականակագեղձի քրոնիկ բորբոքումն է։ Հիվանդությունը ցավոք երբեմն առանց ախտանիշների ընթանում եւ գործ ենք ունենում հիվանդության հետ, երբ որ արդեն նաեւ այլ խանգարումներ է առաջացրել, թե սեռական թելություն, թե միզարցակման խանգարումներ։ Պարտադիր չէ ունենալ սեռավարակ ինֆեկցիա, որպեսզի ունենալ քրոնիկական պրոստատիտ կամ ընդհանրապես պրոստատիտ։ Որևէ օրգանից, նշիկներից կամ փուչատամներից ստաֆիլակոկային բնույթի ինֆեկցիաները այն միջոցով կարող են տեղակայվել շականակագեղձի մեջ եւ իրենց ծև գործը ժամանակի ընթացքում անել, առաջացնելով քրոնիկական բորբոքում։ Ասիկա դա հետո վերածվում է ադենոմայի, թե դրանք մեկ-մեկ կապ չունեն։ Էթիոլոգիաները պատճառագիտությունը լրիվ տարբեր է։ Ժողովրդի մեջ այդպիսի կարծիք էլ կա, որ շականակագեղձը բորբոքված է կամ ես ունեմ քրոնիկական պրոստատիտ, հնարավոր է հետագայում ունենամ շականակագեղձի քաղցկեղ։ Այդպիսի հետազոտություններ չկան արված, որոնք կհաստատեն այդ փաստը։ Ասիկա դրանք մեկ-մեկով պայմանավորված չեն։ Չեք մտածում Ալավերդի վերադառնալու եւ այստեղ աշխատելու համար ի նպաստ ձեր հայրենակիցների։ Ճիշտն ասեմ, հոգուս խորքում այդ հարցին ես սպասում եի։ Կյանքում ոչինչ չեմ բացառում, բայց կարծում եմ այս պահին ես ավելի շատ կարող եմ օգտակար լինել
իմ ժողովրդին մայրաքաղաքում գտնվելով, որովհետև ուրոլոգիան այն մասնագիտությունն է, որ ուրոլոգիական վիրահատություններ կատարելու համար բազմաթիվ սարքավորումներ են պետք, էնդոսկոպիկ սարքավորումներ։ Իսկ ցավոք սրտի մեր հիվանդանոցը, ես գիտեմ, որ այդ սարքավորումները չունի, իսկ այն հիվանդությունները, որոնք արտադրում են ուրոլոգիական փոքրիկ միջամտություններ, մեր տեղի վիրաբույժները շատ հրաշալի կարող են կատարել այդ վիրատությունը և կարծում եմ կատարում են։ Այսինքն Ալավերդու հիվանդանոցում կարող են փոքր վիրատ։ Փոքր խնդիրներ։ Ասեք ինչ բնույթի։ Օրինակ համորձու ջերգողության հետ կապված, միզապարկի քայլ հեռացնել, ես չեմ ուզում շատ թվարկեմ, որպեսզի իմ բարերով չթերագնահատեմ մեր վիրաբույժներին, ես ճիշտ ասած կոնկրետ չգիտեմ ինձ ծավալները են իրանք տիրապետում, բայց այն բոլոր վիրահատությունները ոչ ռուսկային, որոնք որ չեմ պահանջում էնդոսկոպիկ կամ լապարոսկոպիկ բուժում, Ալավերդու հիվանդանոցի պայմաններում հնարավոր է կազմակերպել, և կարծում եմ այդպիսի փոքր վիրահատությունների համար պարտադիր չէ, որ լինես ուրոլոգ, որպեսզի մեծ հաջողությամբ կատարես այդ միջամտությունները։ Մյուս կողմից, որքան ես տեղյակ եմ, շրջանային հիվանդանոցները, նախկին շրջանային կամ առողջության կենտրոնները պետական կոնկրետ օրենքով սահմանված է, թե այնտեղ ինչ բաժանմունքներ կարող են գործել, ինչ բաժիններ կարող են, և ինչ նեղ մասնագետներ։ Որքան տեղյակ եմ, Ալավերդու նման հիվանդանոցներում կարծես թե նախատեսված չէ ուրոլոգներ, նեղ մասնագետներ, հավանաբար նկատի ունենալով հենց այդ հանգամանքը, որ այդ սարքավորումները և այդ տեխնոլոգիաները, որովհետև հանրապետությունը պատրաստ չէ, դա ոչ թե Ալավերդու հիվանդանոցի խնդիրն է, որ այստեղ չկան էնդոսկոպիկ վիրատության սարքավորումներ, ոչ, ուղղակի պետությունը պատրաստ չէ ամեն հիվանդանոցում, ամեն շրջանում այդպիսի սարքավորում, մարզկենտրոնում կա, մարզկենտրոնում կա, այո, իհարկե կա։ Եվ երիտասարդ կադրերի հետ, տեսեք, դուք 80-ականների սերունդ եք ասում, հիմա ինչպես է, ասենք, հետարկությունը բժիշկի մասնագիտության նկատմամբ։ Մի ժամանակ խորհրդային տարիներին բժիշկները աստվածներ էին, որոնք սպիտակ խալաթներով իջել և քայլում էին երկրի վրա, իրենց բարձունքում, իրենց, հետո ժամանակները մի քիչ փոխեցին, բժիշկը կարծես թե մի փոքր, բայց հիմա վերջին շրջանում կարծես թե նորից վերականգնում է երբեմնի վարքն ու հեղինակությունը։ Ինչպես է, երիտասարդների մոտ կա է հետարկություն, և ասենք բժշկական ինստիտուտում նախկինի նման արդյոք մեծ մրցույթներ են լինում ընդունելության ժամանակ։ Ցավոք չկա, ես այն ունեցեմ, որ ես էլ մեծ հաճույքով, ես մանկական հասակից երազել եմ բժիշկ դառնամ, և Փառքաստու երազանքը սպոնսորտերի իրականացել է, բայց հիմա երիտասարդների, ես սիրում եմ այդ հարցը միշտ տալ երեխաներին, ինչ ուզում դառնաս, և այն շատ քչեր են, որ կասեն բժիշկներ։ Ցավոք հենց բժիշկները չեն ուզում, որ իրենց երեխաները դառնան բժիշկներ։ Ինչու է դա պատմած, ի՞նչն է փոխվել։ Նախ ձեր ասած հարգանքն է, կարելի ասել, փոխվել բժշկի նկատմամբ, մի քիչ ավելի շատ առևտրային վիճակների է ավիրացվել այդ ամեն ինչը, դա է հիմնական խնդիրը, կարծում եմ։ Բայց արդյոք դա պայմանավորված չէ նրանով, որ մեր կյանքում շատ են հանդիպում նաև այսպես ասած ապաշնոր բժիշկներ, որոնք չեն տիրապետում իրենց մասնագիտության, և պարզապես, ну ինչպես կյանքի մնացած նաև բոլոր մասնագետները, ավտոմեքենան տանում ես վերանորոգման, ներկայացում է իրեն, կարծես ինքը պրոֆեսոր է այդ աշխատանքում, բայց առած աշխատանքը մեկ օր չի լինում, դա բոլոր բնագավառներն են, բոլոր բնագավառներն են, կան, ես չեմ բացառում, բժշկության մեջ էլ կան, իմ կարծիքով այդ խնդիրը պետք է շատ հստակ դրվի, և ամեն մի բժիշկ իրանք ունենա աշխատի և շփվի մարդկանց հետ, ովքեր ով որ նախ լավ չի տիրապետում իր մասնագիտության, և երկրորդը նստած է այդ սեղան, որպեսզի մարդկանց շորթի կամ խաբեության միջոցով ինչ-որ հարցեր կարողանա լուծել։ Ես դա չեմ ընդունում, դա ինձ թվում է պատճառը։ Վերջին ժամանակներում առողջապահությամբ փող աշխատելը դարձել է մի տեսակ բիզնեսի մի տեսակ, սնկի պես Երևանում աճում են ախտորոշիչ կենտրոնները, բժշկական կենտրոնները, առողջության կենտրոնները, ինչ հիվանդություն ասես, որ չեն բուժում, ինչ խոստումներ ասես հեռուստագովազդից կամ չեն խոստանում, կարճաժամկետ, այնպիսի հիվանդությունների հետ կապված, որ ուղղակի զարմանում ես, ինչպես պետք է կողմնորոշվի այդ հորձանքի մեջ, այդ հեղեղի մեջ գովազդային, մարդը ուզում է բուժել, ասենք ուրոլոգիական իր հիվանդություն, ինչպես պետք է մարդը կողմնորոշվի, ի վերջո
անուններ չեմ տալիս, որպեսզի հակագովածը չլինի, բայց կան գիտենք կլինիկաներ, որոնք ինչ ասես, որ չեն խոստանում։ Ճիշտ եք ասում, ցավոք մենք երբեմն շփվում ենք այնպիսի հիվանդների հետ, ովքեր անցել են արդեն այդ ձեր ասած ուղիներով եւ հանդիպում են մեզ այն պարագայում, երբ որ արդեն հիվանդությունը բավականին բարդացած է լինում։ Այսինքն նաեւ մարդիկ, որոնք այդ ախտորոշիչ կենտրոններով այդ չի ախտորոշվել են, բազմաթիվ բուժումներ են ամիսներ շարունակ ինչ որ ստացել, թե հեքիմական, թե հենց բժիշկներն են որոշակի բուժումները նշանակել, մեր մոտ հասնում են ինչ-որ ծայրահեղի վիճակներում, և այդ պարագայում մեր խնդիրն է լիժվան։ Ես չեմ կարող հերտադիտողներին ինչ-որ խորհրդարանում գնացեք կոնկրետ այս հիվանդանոց, ամեն հիվանդ ինքը պետք է ընտրի իր բժիշկին։ Ես նաև չեմ կարող ասել, թե ինչ կատեգորիաներ պետք է ունենա այդ բժիշկը, որպեսզի այդ հիվանդը ընտրի իր բժշկին, բայց կարծում եմ կլինիկան բժշկին ընտրելուց առաջ պետք է մի քիչ մտածել, ուղղակի չտրվել գովազդներին։ Այդ գուցե նշանակությունը նաև ավանդույթները, թե այդ կլինիկայում ինչ մասնագետներ կան, արդյոք այդ սերնդա փոխությունը ճիշտ է, բոլոր սերունդներն են ներկայացած, երբ որ մեկը մեկին փոխանցում է իր հմտությունը։ Ես չեմ ուզում ցեղ շփորտեմ նոր բացող կլինիկ, միգուցե բավականին ժամանակակից են, բավականին լավ մասնագետներ ունեն եւ այլն, բայց այն կլինիկաները, այն խոշոր կլինիկաները, որոնք տարիներ զբաղվում են այդ խնդրով, նրանք դպրոց են ուսանողների համար, չեմ կարծում, որ այնտեղ կարելի է հանդիպել այդպիսի շարլատանների կամ անբարեխիչ բժիշկների։ Հասկանալի է։ Հերթական հարցը. Սոնոգրաֆիայի արդյունքներով շագանակագեղձի չափսերը 3-2-3-6 է։ Երիկամներից վրա է կիստակ կա 3-6 սանտիմետր։ Կապ ունի կիստան շագանակագեղձի հետ, թե ոչ։ Որ դրանք լրիվ տարբեր հիվանդություններ են, շագանակագեղձի, եթե չափներ ասում, այլ ոչ թե ադենոմայի չափը, նորմալ չափեր են, եթե 6-ը 6 չէ, 3.6-ը 3-2, 3.2 տասնորդական եւ 3.6 տասնորդական, նորմալ չափեր են, եթե շագանակագեղձի ադենոմայի չափը չի, եթե հեն շագանակագեղձի չափն է, դրանք նորմալ չափեր են։ Եթե ադենոմայի, եթե ադենոմայի, արդեն միջին չափի ադենոմայա դա համարվում եւ կարծում եմ բուժման կարիք կունենա։ Ասենք եթե հետազոտ, եթե գիտի այս չափերը, նշանակում է հետազոտում անցել է։ Հիմա ինքը ինչ տարբերակ ունի բուժման, վիրահատություն չէ, եթե դա շականակագեղձի չափերն է։ Չէ, եթե ադենոմայի, եթե ադենոմայի չափերն է, այսպես մի անգամից հերոստատեսությամբ ես չեմ կարող իրան վիրահատություն առաջարկել։ Հետազոտությունը պետք է շարունակել, գոյությունների հետազոտման մեկ եղանակ կոչվում է ռոֆլոմետրիա, հիվանդը միզում է հատուկ սարքի մեջ, որը գրանցում է նրա միզարցակումը, եւ այդ ցուցանիշներից կախված մենք հիվանդին կամ դեղորայքային բուժում ենք խորհրդալիս կամ վիրահատական։ Իսկ երիկամի կիստայի համար, եթե ցավեր չեն առաջացնում, իմ կարծիքով անհանգստանալ պետք չի, եւ չեմ կարծում, որ 3 սանտիմետր չափի կիստաները ցավեր առաջացնեն, բուժման կարիք չկա կիստայի։ Եթե կսկսեն ցավեր առաջացնել, եթե կսկսեն զարգերակային ճնշման բարձրացում առաջացնել, ապա կենթարկվի բուժման, իսկ դրա բուժումը միայն վիրահատական է։ Իմ հյուրը բժիշկ ուրոլոգ Մհեր Ջավախյանն է, եւ մենք շարունակում ենք խոսել ուրոլոգիական խնդիրների եւ նրանց բուժման արդյունավետության եւ բուժման հնարավորությունների հետ կապված։ Ովքեր որ հարցեր ունեն, կարող են մեզ ուղղել իրենց հարցերը պարբերաբար էկրանին հայտնվող հեռախոսահամարներով։ Հաջորդ հարցը այսպեսին է. Խնդրում եմ խորհուրդ տաք, 60-ից 62 տարեկան կին եմ, գիշերները ժամը 1 վերեմ թրջում, միզում եմ, նորից քնում, ինչ կարելի անել։ Եթե նորից ասեմ, պետք է հետազոտվել, բանից դուրս գա, որ եկել եմ ստեղ նստել, որ բոլորին ասեմ հետազոտվեք, բայց նորից պետք է խորհրդամ հետազոտվել։ Եթե արտահայտված հաճախամիզություն ունի եւ կինա, թույլ է տալիս մտածել, որ միզային համակարգում կա ինֆեկցիա, 1 ժամ 1 միզել է, դա ահա որ կատաստրոֆիկ բան է, նախ իր կյանքի որակն են գնում, հետո ընտանիքի անդամների, պատկերացրեք, գիշերը ինչ որ մեկը 1 ժամ 1 վեր կնա գնացու քրան հետ կա։ Պետք է գոնե մեզ ընդհանուր քննություն կատարել, որպեսզի հասկանանք խնդիրը բորբոքային է թե ոչ։ Պարզապես ժամը 1 կարող է սա լինել պարզապես մեր ժողովրդական խոսակցական այդ մաքսիմալիզմը, ժամը 1 հավանաբար հաճախ վերկինալը ժամը 1 կարող է։ Չէ, այդպես էլ եմ երբեմն, հա, կես ժամ 1-ին եմ վերկինում, կախված նրանից, թե ինչքան է արտահայտված խնդիրը, ես հավատում եմ։ Եվս մեկ հարց, 20-ից 25 օր առաջ մեզի հետ արյուն է եկել եւ կրկնվում է 4-5 օրը 1։ Մեկ անցնում է, հետո նորից սկսում է, ինչ կարելի անել։ Տարիքս 59 տարեկան։ Շատ լավ հարց է, ես որոշել եմ անպայման հարցին անդրադառնալ եւ
կարծես թե մորանում եմ։ Ինչ է արյունամիզությունը։ Հիվանդ տեսնում է մեզի մեջ արյուն, որ դեպքերում կարող են լինել արյունամիզություն։ Այսպիսի մի չգրված օրենք կա, եթե հիվանդը նշում է արյունամիզություն, առաջի խնդիրը, որ բժիշկը ուրոլոգը պետք է բացառի, դա միզային համակարգի ուռուցքային հիվանդություններն են։ Ես չեմ ուզում մեր հեռուստադիտողին վախացնել, ոչ միայն ուռուցքային հիվանդություններն են, որ առաջացնում են արյունամիզություն, բայց պարտադիր պետք է շղթել միզային համակարգի ուռուցքային հիվանդությունը։ Այդ արյունամիզությունը կարող է սովորական բորբոքման պատճառ լինել, կարող է միզակարային հիվանդության հետևանք լինել, բայց նաև կարող է լինել ուռուցքային հիվանդության հետևանք։ Միզակարային հիվանդությունից հիվանդը չի մահանա, ինֆեկցիա չի մահանա, բայց ուռուցքային հիվանդությունը, երբ որ բացի թողի վիճակի է լինում, այո, խնդիրը բավականին բարդ է լինում։ Ես ուզում եմ կոչանեմ մեր հեռուստադիտողներին, եթե մեկ անգամ արյունամիզության էպիզոդ են ունեմ, պարտադիր հետազոտվեն։ Մի մասը կլսի հարևանի խորհրդին, տակ պահի կանցնի, մյուսը կգնա դեղատուն կասի, մի հատ դեղ տվեք խմեմ, անցնի, մյուսը գնա հեքիմ մոտ ինչ-որ պրոցեդուրաներ կանեն, կանցնի, և հիվանդությունը բաց կթողնենք։ Պարտադիր, եթե կա արյունամիզություն, պետք է հետազոտվել, գոնե կատարել ամենապարզ սոնոգրաֆիկ հետազոտությունը։ Իսկ այս դեպքում նույնպես մեր նախորդ քաղաքացու հարցն եմ ուզում կրկնել, դա թանկ կլինի այդ քաղաքացու համար, մատչելի կլինի։ Այո, մատչելի կլինի։ Տարբեր կլինիկաներում ես չեմ ուզում եթերից գներ հնչեցնեմ, մի փոքր կոռեկտ չլինի, բայց սոնոգրաֆիայի արժեքները 5000 դրամից, կլինիկաներական 3000 դրամից են սկսվում։ Ես չեմ կարող ասել ինչ մակարդակի մասնագետներ են, ինչքան են լավ կատարում հետազոտությունը, բայց կարծում եմ 5000 դրամը տարվա համար կամ 10000 դրամը մեկ տարվա համար դա չնչին գումար է, կարելի իհարկե կարելի անցնել։ Բժիշկ, դուք ձեր խոսքում ասացիք, որ բացի պրակտիկ աշխատանքի նաև դասախոսում եք, իսկ ինչպեսին է կրթական գործընթացը, ինչպես են բժիշկ կամ առողջապահության ոլորտի մասնագետներ ուսուցանում հիմա արդեն մեր բուհերում կամ կրթական օջախներում, ինչպեսի երեխաներ են գալիս։ Մի ժամանակ գաղտնիք չէ, երբ որ այսպես մրցութային շեմը չափազանց բարձր էր, այդտեղ գալիս էին շատ բարձր գիտելիքներով, շատ բարձր կրթական, բայց վերջին տարիներին մենք լսում ենք, որ անգամ այն դուրս մնացող երեխաներ, օրինակ մեկ տարի առաջ, երբ որ 12-րդ դասարան ավարտողներ չեղան, անգամ մի կերպ դրական ստացող երեխաներ, նրանք հետագայում ինչ խնդիրներ կառաջացան առողջապահության ոլորտում։ Ես չեմ ուզում դա նորից պատասխանատու հայտարարությունը, բայց ես եթե համատում եմ իմ սերնդակիցների հետ, հիմա մի քիչ ավելի մատերիալ առանցով են նայում իրենց, կարծեմ ճիշտ է, կան շատ լավ երեխաներ, կան շատ խելացի երեխաներ, որ նույնիսկ կամ փոխարինել են կարելի ասել, բայց ուղակի սովորողներն են շատ, կարծում եմ ոչ միայն բժշկության կամ բժշկական համալսարաններում, յուրաքանչյուր համալսարաններում էլ այդպիսի կոնտինգենտ կա, մի մասը օժիտի համար են դիպլոմը գալիս տանում, մի մասը չգիտեմ ում տղան է, որովհետև պետք է ինքը սովորի նշված համալսարանում, եւ այն այդ խնդիրը միշտ եղել է, հիմա էլ կա։ Այս վերջերս հեռուստատեսությամբ լսեցի, որ նույնիսկ քչացել են դիմորդների քանակությունը նախորդ տարիների հետ, այսինքն քիչ-քիչ այն սերը կարծություն ստանալու նկատմամբ կարծես թե պակասում է, որովհետև իմ կարծիքով պատճառը հետևյալն է, եթե մտածում են 5 տարի, 6 տարի սովորեմ, ի վերջո կարող եմ անամ անաշխատանք, ապա ինչու այդ ժամանակը ձեզ գումարները ներդնեմ և հետագայում չունենամ աշխատանք։ Ունենք բավականին մասնագետներ, որոնք անգործ են, նորնել անընդհատ, ասենք Ստեփանավանի, Ալավերդու, Տաշիրի, Նոյեմբերյանի հիվանդանոցներում կան մասնագիտություններ, որոնք թափուր են եւ ասենք ցավոկայո, իսկ հիմա նորավարտ մասնագետները չեն ձգտում գան ռայոններ, ձգտում են գնան Գերմանիա, որովհետեւ Գերմանիան լավ պայմաններ է առաջարկում։ Կարելի ասել բժշկական համալսարանի ուսանողների 70%-ը կամ գերմաներեն է պարապում, կամ անգլերեն է պարապում, որպեսզի երկրից դուրս գան։ Ես երբեմն կատակով ասում եմ, որ Գերմանիան սկսել է խաղաղ ճանապարհով գրավել նախկին սովետական միությունների տարածքը։ Այո, մեր խելացի մասնագետների կարիքը զգում են, նորմալ պայմաններ են առաջարկում, մեր երիտասարդներն էլ գնում են այնտեղ աշխատելու։ Իսկ ինչպես է, երբ որ մտնում եք լսարան,
առաջվան նման զգում եք, որ առողջապահության ապագան նորից կանան ձեռքում է լինելու։ Բայց այդպես է եղել։ Դե միշտ այդպես է, ավելի շատ կանայք են առողջապահության։ Ուրոլոգիայի ասպարեզում չեմ կարող ասեմ, ընդհանրապես երկու կինոուրոլոգ կա Հայաստանում, կամ երեք, հստակ չեմ կարող ասել։ Ճիշտ եք նկատել, ճիշտ աղջիկ ուսանողները շատ ավելի շատ շատ։ Շավերդյանների ընտանիքի շնորհակալություն է հայտնում բժիշկ Մհեր Ջավախյանին լավ վերաբերմունքի եւ գերազանց վիրահատության համար։ Այսպիսի նամակներ շատ ենք ստացել։ Ալավերդու բժիշկ բժշկական կենտրոնի բժիշկ Վարդանյանը, որը երկու ամիս առաջ է վիրահատվել Երևանի Արմենիա բժշկական կենտրոնում, իր բժիշկը եղել է Մհեր Ջավախյանը, իր խորին շնորհակալություն է հայտնում կլինիկայի անձնակազմին եւ հատկապես երիտասարդ բժիշկ Մհեր Ջավախյանին ցուցաբերած բարձր մասնագիտական հատկանիշների եւ մարդկային վերաբերմունքի համար։ Ասելեմ շնորհակալ։ Իրականում ես էլ առիթ ունեցել եմ լինելու ձեր կլինիկայում, այնտեղ իրականում շատ մարդկային վերաբերմունք կա բոլորի հետ, ցանկացած հարցով կարող ես դիմել եւ շատ պատրաստական, շատ մարդկային են։ Դա ինչից է գալիս։ Կարծում եմ ավանդույթներն են այդպեսին։ Օրինակ վիրաբուժականում կարծես թե այդպեսին չէ, վիրաբուժականում ավելի խիստ են, ավելի կարծես ավանդական այդ չեմ կարող ասել, կարող եմ իր վիրաբույժները նեղանան հանկարծ հաղորդումը։ Չէ, խոսքը ձեր հիվանդանոցի վիրաբույժների մասին է։ Այդ տպավորությունը ասած, այնտեղ եղել եմ տարբեր բաժանմունքերում, ձեր մոտ տեսակ ավելի ցենց ժողովրդական է, մի տեսակ ավելի մենք այդ խնդիրը մեր առաջ դրել ենք, ավելի ճիշտ մենք չէ, ես շատ ավելի փոքր եմ տարիքով, որպեսզի ինչ որ ավանդույթներ դնեի այդ կլինիկամ, ես մտել եմ այդ կլինիկա, այդ ավանդույթը եղել եմ եւ դրանից շատ բան է կախված։ Գուցե դա նաեւ նրանից է, որ հիվանդությունների շատ հիվանդությունների բնույթը այնպիսին է, որ եթե այդ վստահություն, այդ մտորոշումը մարդի գուցե հիվանդները, պացիենտները գուցե մինչեւ չբացվեն իրենց, նախ մինչեւ չեն բացվի, հետո բժիշկը երբեմն իր խոսքով էլ է կարողանում հիվանդին բուժել։ Ես չեմ կարող ասել, որ ռուսկով հիվանդի հետ խոսեմ, նա բուժի, ոչ, ուղղակի լավ վերաբերմունքը միշտ իր էֆեկտը տալիս է։ Եվ եթե չեմ սխալվում, բաժանմունքի վարիչն էլ մեր հայրենակիցն է, Վանաձորից Արեն Բաբլումյանն է, բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ։ Այո, կարծես թե Լորին ուրոլոգիայի ասպարեզում հաջողություններ է արտադրում։ Շատ լավ, հեռուստատեսողներին հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը ուրոլոգ բժիշկ մեր հայրենակից Ալավերդի քաղաքի բնակիչ, բոլորը շատ լավ ճանաչում են Մհերի հորը, քանդակագործ Ռաֆայել Ջավախյանին, նա Ռաֆայել Ջավախյանի որդին է։ Ուրախ ենք այսօր հյուրընկալել, հույս ունեմ, որ առաջիկա մեր հաղորդումների ժամանակ եւս առիթ կունենանք Ալավերդուց դուրս եկած ոչ միայն բժիշկներին, այլ տարբեր ոլորտներում հաջողություններ արձանագրած երիտասարդներին հյուրընկալելու եւ լսելու նրանց խոսքը։ Շնորհակալություն բժիշկ, հույս ունեմ, որ այս հաղորդումը կօգնի նաև Ալավերդիներին, մի տեսակ սա զգաստացնող խոսք կլինի ժամանակին դիմել, հատկապես ուրոլոգիական խնդիրներով, եւ ավելի քիչ կունենանք բարդ երևույթներ։ Բոլոր խնդիրները, ոչ միայն ուրոլոգիական, եթե կա խնդիր, թող չասենք կանցնի, տակ պահենք կանցնի, կոպիտ ասած, պարտադիր թող դիմեն, հետազոտվեն, որպեսզի հետագայում խնդիրներ չունենան։ Քանի որ հաղորդումը այսպես ստացվեց առողջապահական բժշկական, չնայած մեր ժամանակը սպառվել է, բայց քանի որ երկու հիվանդ, երկու քաղաքացի նույնպես դիմել են մեզ, փորձենք այս հարցերը երևս հնչեցնել։ 70 տարեկան կինը բարձին արյուն է տեսել, բայց ոչ բեռնից, ոչ ականջներից արյուն չի եկել, ինչից կլինի դա։ Ժվանում եմ ասել, ինչից կլինի։ Ասենք այստեղ խորհուրդ տալն էլ բարդ է, որովհետև ասել հետազոտվեն, ինչից հետազոտվեն։ Չէ, իհարկե բժշկի ընտանեկան բժշկին թող զանի, ինքն է ասում, որ բերանի չի, ականջների չի, միգուցե հենց բերանից է կամ ականջներից, ինքը չի կարող այդպիսի գնահատականներ տալ կամ քթից։ Ընտանեկան բժշկին դիմեն, պոլիկլինիկայում միգուցե կողմնորոշվեն։ Ուրեապլազման ինչ հիվանդություն է, խնդրում եմ խոսեք այդ մասին։ Սահմանաբար երկար զրույցի թեմա, եթե ուրեապլազմայից խոսեմ, պիտի խոսել նաև այս ծառավարակ ինֆեկցիաներին է պատկանում։ Ուրեապլազման շատ տարածված հիվանդություն է։ Հիվանդությունը ցավոք երբեմն հենց ամպուտացիան պատճառ է դառնում ոչ միայն տղամարդու, այլ նաև կնոջ, եթե
ուրոպլազմայով իվան տղամարդը նաև վարակի զուգընկերուհուն, ապա կնոջ մոտ ևս կարող են առաջանալ անպտղության խնդիրներ կապված գանդի փողերի փակման հետ։ Իսկ ինքը իրանով հարուցիչը տղամարդ մոտ նախ կարող է առաջացնել միզային ուղիների բորբոքում, ուրետրիտ, պրոստացիտ և այլն, և ի վերջո հարուցիչը նստում է սպերմատազոիդների վրա և ազդում նրանց շարժունակության վրա։ Իսկ եթե սպերմատազոիդները շարժունակ չեն, ապա նրանք ի վիճակի չեն հասնել և առաջացնել հարուցիչը։ Ու երիտասարդ մարդկանց շրջանում կարող է բերել անպատղություն, իսկ տարեց մարդը, որ ասենք սերնդի հետ կապված խնդիրներ չունի, ասենք վերարտադրողական խնդիրներ չունի, այդ դեպքում ինչ խնդիրներ կարող է առաջացնել նրա մոտ։ Երբեմն ուրեոպլազմոզը առանց անախտանիշ է ընթանում, և եթե պատահաբար չհետազոտվեն, միգուցե չիմանանել, որ ունեն այդ հարուցիչը։ Իսկ եթե որևէ խնդիր առաջացրել, դա հիմնական պայմանությամբ շագանակագեղձի բորբոքման հետ։ Բարձր։ Շնորհակալություն, բժիշկ, շնորհակալություն, հույս ունեմ, որ առաջիկայում ամիսներին, երբ որ հնարավորություն լինի հենց Ալավերդում անցկացնել քաղաքացիների հիվանդների ընդունելություն, առիթ կունենանք ևս մեկ անգամ հանդիպելու այստեղ, խոսել այս խնդիրների մասին, որոնք չափազանց, որքան հասկացանք, չափազանց կարևոր խնդիրներ են և առողջապահության կարևոր ուղղություններից մեկն է։ Ես էլ եմ շնորհակալ։ Հնարություն եք դիմել Ալավերդցիներին։ Նախ հեռուստադիտողներին ուզում եմ ցանկանալ առողջություն, և այն թեմաները, որի մասին այսօր խոսացինք, թող մնան որպես ինֆորմացիա, և նրանք չառնչվեն այս հիվանդությունների հետ, բայց այնուամենայնիվ աչառուժն իրեն, որպեսզի բացթողումներ չլինեն։ Եվ երկրորդը, բարեկեցություն եմ ցանկանում մեր ժողովրդի, արժանի է բարեկեցիկ կյանքով ապրելը։ Շնորհակալություն, եթերում Դեմարդեմներ, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։